Ձեռք բերեք իտալական նրբագեղ ու բարձրակարգ սալիկների նշված տեսականին, վճարելով բացառիկ 4400 դրամ մեկ քառակուսի մետրի համար։ Մինչև այստեղ վախերի մասին խոսք գնաց, ժողովուրդ ջան, մի եկեք էլ այստեղ վախերից խոսացեք։ Մենք ձեր վախը այստեղ ֆիզիկապես, այս դահլիճում, ոնց ասեմ, աչքերի մեջ ենք տեսել, էլի։ Կամ տիկին Վարդանյան, տենց բառապաշարից բանից եք խոսում, են որ ի դեպ էլի վախի դրսևորման արդյունքում են, որ կանացի կենդանի պատ էիք կազմել ձեր առաջնորդի փոքրիկ տղայի դիմաց։ Այդ հետևից որ տենց ինչ որ կիսաթաքուն քֆուր մֆուր էր տալի, որ լսում էիք, օրինակ, այդ չպտտվեցիք, ասեք, այ ախպեր, էս ինչ է, շենք ա, ազգային ժողով ա, այդ բառապաշարի հետ տենց հաշտ էիք խիստ։ Թե քոչարյանական բերանից դուրս եկած հայհոյանքը դա տենց բան ա, օրհնյալ հայհոյանքը ա ձեր ընկալմամբ։ Բայց ասեք մի քիչ ավելի խոսակցական բառապաշարը ձեր համար անընդունելի ա։ Այստեղ գալի բաներից են խոսում, ոնց որ տենց, էլի մենք այս երկրից չենք եղել, այս ամեն ինչի միջով չենք անցել։ Բա ասում ա, Տիկին Գրիգորյան ասում ա, կգնաք, Էրդողանը ձեզ բան կանի, ինչ որ հավանություն կտա կամ չի տա, կամ Ալիևը։ Հա, ժողովուրդ ջան, այս երկրում, Հայաստանի Հանրապետությունում պետական պաշտոն զբաղեցրած միակ մարդը, ով Ալիևից ոչ միայն հավանություն, այլև երաշխավորագիր ա ստացել, դա Ռոբերտ Քոչարյանն ա։ Ռոբերտ Քոչարյանը կոմունիստական կուսակցության անդամ դառել ա Հեյդար Ալիևի տված երաշխավորագրով։ Հեյդար Ալիևը ստորագրել ա, ասել ա, ես երաշխավորում եմ, որ այս մարդը կլինի լավ կոմունիստ։ Մտել ա, դառել ա կոմունիստ այդ մարդը։ Հիմա եկել եք ստեղ հավանություն, մավանություն։ Ի դեպ, այդ երաշխավորագիրը Ռոբերտ Քոչարյանը այս սենց արդարացրել է, այս սենց չէ, այս սենց արդարացրել է այդ երաշխավորագիրը։ Գիտեք խի, որտեղ որ գալիս եք ստեղից ինչ որ ցինիկ ելույթներ եք ունենում, դա գիտեք ինչով ա պայմանավորված։ 1998 թվական Ռոբերտ Քոչարյանը պիտի ստանձնի Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը։ Հայաստանի Հանրապետության ռազմական բյուջեն կազմում է 139 միլիոն դոլար, Ադրբեջանը կազմում է 150 միլիոն դոլար։ Տարբերությունը 11 միլիոն։ 11։ Այդ 11 միլիոն, ոնց ասեմ, Քոչարյանի տան գնի չափ ընդամենը 2000 դոլար, միլիոն դոլար։ 2008 թվական Քոչարյանը հանձնում է նախագահությունը։ Հայաստանի Հանրապետության ռազմական բյուջեն 364 միլիոն դոլար։ Ադրբեջանինը, ուշադրություն, 1 միլիարդ 932 միլիոն դոլար։ Հասկանում եք, մարդը ստանձնել է պետության ղեկը, ունենալով Ադրբեջանից բյուջեի տարբերություն ռազմական, ընդամենը 11 միլիոնի, ու հանձնել է երկիրը իր սիամական երկվորյակին, ունենալով ռազմական բյուջեի տարբերություն 1 միլիարդ 600 միլիոնի։ 1 միլիարդ 600 միլիոնի։ Նախազգուշացում, պարոն Սուքիասյան։ Ժողովուրդ ջան, ձեզ թվում ա, թե այս թվերը տենց բան են, հա։ Ասում ա Քոչարյանի տարիները, կառավարման տարիները դրանք խաղաղության եւ բարգավաճման եւ ծաղկման տարիներ էին։ Այո, բայց Ադրբեջանի համար։ Ադրբեջանի համար, որտեւ Ադրբեջանը ռազմական բալանսը 1 միլիարդ 600 միլիոնի խախտում էր, երբ որ 10 միլիոն էր այդ խախտվածությունը ընդամենը։ Այո, Ադրբեջանին պետք էր խաղաղությունը այդ տարիների։ Ադրբեջանին պետք էր, որ ինքը ունենա 1 միլիարդ 600 միլիոնի ավելցուկ Հայաստանի նկատմամբ ռազմական բյուջեի տեսանկյունից։ Թե բա հերոս, թե բա չգիտեմ ինչ։ Ասում եմ, այդ մարդը Ալիևի տված երաշխավորագիրը հայր Ալիևի, մինչև հիմա արդարացնում է, մինչև հիմա արդարացնում է։ Ինձ այտենց որ ինչ որ մի երկրի ուզենաս վատություն անես կամ այտենց թշնամի տնի, պետք է ասես Քոչարյանը դառնա քո նախագահը խոսքի, չգիտեմ, ինչ ասեմ, ձեզ ժողովուրդ ջան։ Բան են անում։ Ասում է, բալիստիկ հրթիռների տակ, եկեղեցու հետ կապված ինչ որ բան, դուք ինչ եք անում բալիստիկ հրթիռների տակ։ Բալիստիկ հրթիռների տակ երկու ընդդիմադիր խմբակցությունը գիտեք ինչ են անում։ Ամեն մեկը մի հատ թուղթ ա վերցրել, սենց, ինչ որ մի հատ թուղթ ա, դատարկ թուղթ ա, պրոստը ստորագրությունների տեղ կա վրեն։ Այն մեկը այդ մի թղթի տակ ա ստորագրում, այն մեկը այն մյուս թղթի տակ ա ստորագրում, հետո ասում է, չէ, դուք եկեք մեր թղթի տակ ստորագրեք, չէ, դուք եկեք մեր թղթի տակ ստորագրեք, չէ, ձեր թուղթը լավը չի, գույնը այն չի, սկրեպը լավը չի, էդ ա ձեր արածը բալիստիկ հրթիռների տակ այս բան արվող աշխարհում, ինչ ա ունը։ Ու այդ թուղթն էլ ինչի համար ա, որ կավատության գործով անցած մեկի աղբորը բերեն իբր վարչապետի թեկնածու կանգնացնեն ստեղ։ Ժողովուրդ ջան, ամոթ է էլի։ Գոնե լուրջ բաներով որ իմանայինք մի տենց երևելի գործերով եք զբաղված, մեզ էլ ասում եք դուք ինչով եք զբաղված, էլ լուրջ եք ասում, հա։ Այս բանա, որ լրատվականը մի ասում է Սերժի լրատվականները քոչարյանականներին են բանանում, թե բա այս դավաճանները իրականում, այն մեկի լրատվականն ես միացնում, այս Սերժի բաները իրականում, բայց այս սա ֆարշի համար է։ Քոչարյանն ու Սերժը, ժողովուրդ ջան, եթե ձեզ թվում է թե կարելի եք այս ժողովրդին մանիպուլացնել կամ խաբեք 26-ից առաջ, 26-ի ընտրությունից, Քոչարյանն ու Սերժը սիամական երկվորյակներ են։ Ի դեպ իրար կպած են կենսական օրգաններով սենց, որ եթե հանկարծ փորձես վիրահատական միջամտությամբ առանձնացնել, երկուսն էլ կմեռնեն։ Անհնար է պատկերացնել, որ Սերժ ու Քոչարյան սիամական երկվորյակներին հնարավոր է իրարից առանձնացնել։ Էն է, Սերժի խմբակցության պատգամավորը, ինչ ասես, ասում էր Քոչարյանի թեկնածուին Գյումրու ընտրություններում։ Իրար վրա կրակել էլ էին, արյուն էլ էր թափվել, ամեն ինչ էլ եղել էր։ Ընտրություններն եղավ, գնաց միացավ։ Հիմա եթե ձեզ թվում է, թե սենց կարող եք մարդկանց համոզեք, ի դեպ դուք ինչն եք ճիշտ անում։ Հասկացել են, որ Հայաստանում երկու մեծագույն անտիռեյտինգ կա։ Սերժի անտիռեյտինգը ու Քոչարյանի անտիռեյտինգը։ Հիմա փորձում են ամեն մեկը մյուսի անտիռեյտինգի վրա խաղան, տենց որոշակի ձայներ քեն, որտեղ մեզ հարվածելով իրանց ռեյտինգը չի բարձրանում, որտեղ մենք այդքան անտիռեյտինգ չունեն, հասկացել են, եկեք իրար խփենք, տենց մեր ռեյտինգը կբարձրանա, էլի կտրուկ ձև։ Չի աշխատելու, ժողովուրդ ջան, ուրիշ բան մտածեք, անկեղծ եմ ասում, չի աշխատելու։ Մի ուրիշ բանի մասին եմ ուզում խոսեմ, ժողովուրդ ջան։ Այս վերջերս պարբերաբար, կոնկրետ չգիտեմ որ խմբակցությունն է, այդ տարատեսակ ձեռնասուն սոխակացուներ, տենց Ռուսաստանում կա Սոլավիով, Հայաստանում կան սոխակացուներ, տենց սոխակ, սոխակացու պոտենցիալ էլի ենթադրյալ։ Դրանց ուղարկում է եթերներ, ինչ որ տենց տարբեր էժանագին շոուներում, բանում խաղացած ինչ որ տղամարդիկ են, ուղարկում է տարբեր հարցազրույցների բանի, ասում է գնացեք ասեք, որ ուժեղ ձեռք է պետք, բան է պետք, սրանք էլ չգիտեմ ինչ են հասկանում, դրանից գնում է տղամարդը, ալեհեր, բան, ման, ասում է որձ է պետք։ Արա, ժողովուրդ ջան, ձեր ցավը տանեմ, մի հատ կողմնորոշվեք, դուք կամ LGBT-ի դեմ եք պայքարում, կամ ձեր տղամարդիկ որձ են ուզում։ Ես անկեղծ այդ սիստեմը չեմ հասկանում, ցերեկները, վա, ես իշխանությունը LGBT բան, գիշերները գնում են ինտերվյու, իրիկունները որձ եմ ուզում։ Չեմ ուզում հասկանամ, вообще չեմ էլ կարող պատկերացնեմ, թե բանա, вообще տանը հայելու առաջ ոնց է այդ բանը անում, էլի են կարգինի պես հեծանիվ եմ ուզում, հեծանիվ եմ ուզում, հայտնի ձեռնաշարժումներով է այդ որձն ուզում, թե չէ։ Բայց ինչևէ, եթե բանը հասել է դրան, որ այնուամենայնիվ որձ եք ուզում ու շատ եք ուզում, ժողովուրդ ջան, թռածների մեջ որձման մի եկեք, առնվազն, թույլ տվեք էլի ձեր բառապաշարով արտահայտ, թռածների մեջ որձման մի եկեք, որտեւ եթե ձեր ընկալմամբ այդ որձը Քոչարյանն է, հազար ներողություն, այդ որձի ընկածման ենք գալի, տանենք բանավեճի, բերենք ստեղ այդ ձեր իմպիչմենտի թղթի տակ, բերենք այս ամբիոնի մոտ կանգնացնենք, մի հատ որձությունը չափենք, հասկանանք, մի հատ տենց ինչ կա вообще այս կյանքում առհասարակ, ինչքանով է ինքը որձ։ Տենանք հələ կկարենա այս դռնից ներս մտնի գոնե։ Փոքրը չի մտնում ինչքան վաղ կամ գալի շուտ մտնում գնում է։ Հասկանանք մի հատ։ Չենք կարող։ Ժողովուրդ ջան, եթե այդ ամեն ինչից ձեզ այնուամենայնիվ թվացել է, թե Սոլովյովները ու մնացածը կկարողանան, կապահովեն ձեր համար որոշակի դրական ընկալում, ես միանշանակ ասում եմ, որ դա ձախողված գործ է ի սկզբանե, չափազանց ձախողված, եւ այնուամենայնիվ վերահաստատում եմ ելույթի սկզբում ասածը, տիկին Խամոյան, դուք միանշանակ շատ ավելի լավ կանացի լիդերություն ունեիք ձեր խմբակցությունում, քան ունի տիկին Գրիգորյանը, պայմանավորված նաեւ այն փաստով, որ տիկին Գրիգորյանը եթե այդքան լավը լիներ լիդերության տեսանկյունից մեր խմբակցությունում, այդքան հետևի համար չէր լինի։ Շնորհակալություն։